Ինչ անենք, մտքի բլոթ աղանք։ Չեմ ջուրի։ Ասում եմ մի հատ մտքի բլոթ աղանք։ Բլոթ խաղալ։ Կարաս բլոթ խաղալ։ Է, համոյ լավն է, քունեմ քուն։ Ահա, լավ։ Քունի համո։ Տունը Լավ, բոզի տղա, տեսար Ռուդոլֆի ձենը։ Չէ, դե Ռուդոլֆը չի, Ռուդոլֆը գիտի։ Ինքը այդ ձենը սառնի կարան դնեն։ Այդ ձենը սառնի, պետք է ես էլ դնեմ մտնեմ այդ ձենը։ Բայ միշտ նրանց մաման ոնց քունենք, համը բացահայտենք, արա, вообще գործ չես անում, ախպեր։ Ընկել ես այդ կայֆերի հետևից, ստե Երևան կամ դրանք բացահայտումները թողել ենք սաղ օդի մեջ մերը քունեմ։ Հապե հիմա բացահայտումը կամաչի ծանում։ Արա, ժաշտան մամ։ Համոյ լավն է, քունեմ քոնել է, բոզի տղեկ։ Ծծեմ ձեր լավ արա։ Թափեմ ձեր ընտանիքի։ Բերնին։ Ձենը տանջատած ա, մորը ծծծնեմ։ Կլիրս կոխեմ մորդ բերանը, ձենը տանջատած ա։ Թափեմ մորդ բերնին։ Կլիրս կոխեմ մամայիդ բերնի մեջ։ Մի հատ ծծի արա, մի հատ կլիրս ծծի, թափեմ մորդ բերնի մեջ։ Ող, թափեցի մորդ բերնի մեջ, բոզի տղա։ Արա խալխի նկարել դրել է, համո նայել է։ Խալխի նկար ա դրել, մի որ ես կլրտում եմ, նայ, ոնց որ ես տղուն կլրտեմ։ Բայց ես բոզի տղեն ուրիշի նկար ա դրել, նայ։ Ուրիշի նկար ա դրել, տեսար նկարը։ Ակնոցներով բանով նայ, մի հատ տղու նկար ա դրել, հմի ինչքան ուզում ես դրա մամային ծծսա, պիտի ասի տես այդ տղուն ա քրփում։ Ջոգի։ Կանի, սուզ, հիմա սպասի, հեսա դրա ձենը կարանք բացենք։ Դու դե մի գորգորա։ Ախր մի գորա, լսի։ Հիմա քանի զանգեմ հատ Ռուդոլֆին։ Հա։ Գա մոտ, Դեստեն դրանք ստեն ինչ գա մոտս։ Հիմա էլ իմ նկարն ա դրել, նայ, հիմա էլ իմ նկարն ա դրել։ Ձենը անջատել եմ, կլիրս իրա մաման ծծի։ Հիմա էլ Էդմոն Մարուկյան դրեց։ Բոզի տղա է, այնի, լակոտ, հա։ Լակոտ ա, թափեմ իրա մոր բերնին։ Հա, բայց մի վայրկյան հիմա թողում ես խոսեմ, դες հյուրանոցից պետք է անեմ։ Մի րոպե սպասի ադբոյ տան, մտնում եմ, Դավայ, դավայ։ ասեմ, ընդ ձևը բերել են, մի հատ գնամ Փախավ։ Լյովի մոտ։ Փախավ։ Հələ սպասի, սպասի։ Փախավ բոզի տղեն, ձենն էլ անջատել էի։ Բան կանեմ մի հատ։ Էդի կգցեմ էջս, մի մոմենտ ձենը էթում էր, էլի։ Իմ մոտ դե զապիսը պահպանվում ա։ Հեսա գցեմ էդի, եթե զապիս անող չեղավ, չհասցրեց։ Դրա մոտ զապիս անող կայի կարա։ Լակոտ բոզի վաստակ էլի։ Ես դրա համար կպա, գրել է ջղային անդո, ես իմ ինչ։ Դրա համար կպա, բերում ես ազիս։ Պամիդորը, բանը բեր, լամաջուն։ Հեսա եկավ։ Հիմա ձենը բացում եմ, ժողովուրդ, զապիս արեք։ Ձենը բացած, զապիս արեք։ Ինձ խի քրվիր, արքա։ Լսի, քֆուր մի արա, լսի։ Ինձ խի քրվիր։ Ծծեմ մորդ։ Վայ տուն տեղը ջաշտամ արա, Ես քո մորը չատրախ բոզի ծծեմ, տղա արա։ ես դու արա։ Քֆուր չեմ Քո անում, ամենասրտի մեջի տարը ծծծնեմ արա։ Ձենը Ջաշտամ ընտանիքիդ մեջ արա։ Ես քո մամայից ծծծնեմ, Ոյ քո հորդ էլ ծծծնեմ, մորդ էլ ընտանիքիդ մեջ էլ ժաշտամ արա։ Մեկ էս խալխի նկարներ դիր, Արա լակոտ խալխի նկարը վերցեմ կոխեմ հորդ բողազը չատրախ բոզի տղա ես դու արա։ Ձենը բռնեք, ժողովուրդ։ Արա վրեն բռնեք, քունեմ ձեր լավ արա։ Խոսա քունեմ մորդ։ Վայ մորդ ծծծնեմ արա։ Եթե դու բոզի տղա ես, մի հատ քֆուր արա, հորդ քունեմ։ Խոսա, բոզ։ Ռուդոլֆը տունը ծածծնի, մորը Այ ձեր լավը ծծծնեմ արա, համո ժաշտամ հորդ բեյնի մեջ արա։ Հենց հիմա քո սայթը մորդ քունում եմ։ Արա ձեր տունը ծծծնեմ արա։ Սայթը բռնեք, ախպեր սրա։ Արա Հարութ քո լավն էլ ընդ քունեմ արա, քեզի վեգալ եմ կոխեմ արա, Լևոն Ալքայի մոր ոռ արա։ Քրոջը երեխու դակ Փախեք ձեր են տունն ու տեղը ծծծս։ Փախավ էլի։ Լսար արա։ Փախավ ամո։ Մորդ գերեզմանը քունողն է։ Նայ տունդ ոնց է կնվում։ Բարեկամի նկարներն էլ հանեք, ժողովուրդ։ Այդ դեմքը տալիս եք, ծրագիր կա, որտեղ կա, բերում է դրա նկարները։ Մի քանի հոգին Անտիկոյանը։ Հա, բանը նկարը, այդքանը վեկարում եք, են ծրագիր կա։ Տալիս ես պոիսկ, պասպորտի նկարից բռնած բերում է։ Սա է, ես մի հատ կալանք չկա, մի հատ, ութ հատ կալանք ունեմ նստած։ Մի հատ տղան ասի, որ համուն զբոյ տված կա, կամ պարավոզ տարած հետևից կա։ Բայց դուք ասում եք բոզի տղեկ, որ դուք լավ տղա եք, կռուգ ունեք, ներկայացնում եք մի հատ վիդեո ու 3 տարանոց աղբերների անուն եք տալի։ Դուրս է գալի, որ դուք քաղմասի ճատերն եք, արա, нештатные мусора, ոնց որ առաջներում կոմունիստների թվում եղել եք, դուք բոզի տղա, հիմա ուղղակի դուք TikTok-ում դառել եք սուտի, մի երկու հատ կորաժիտ եք կարում, քունեմ ձեր ապրածը ես։ Որ մի լավ տղեն կարա, լավ տղա է ձեր բոզի տղա Մերսեդես, յաշիկ քշողների հետ չէ, մեկ գարաժիստ, հորս կլիր, որ մի տղեն կարա ասի, որ դուք հանում եք, բան եք անում, ձեզ կուրսի են պահում, էդի բոզի տղություն ա ձեր արածը, ու դուք անում եք։ Մի րոպե։ Լավ ջան, перебивать մի արա, էլի ախպերական կամ էլ ձենդ փակում եմ։ Ագի ձենս։ Հիմա լսեք, թափեմ ստե, ով կա այս TikTok-ի հարթակում, որ գնում եք, նայեք, ես էլի անուն չեմ տալի, դուք ինձանից լավ եք այդ անունները կարում տաք, որ հետո չլինի ախպեր, տեսեք, համոն տվեց ախպեր, դա համար սենց եղավ։ 200 համարը ղախպի տղեկ, ձեր մոր քուննողից անգիր է կարել։ Արա, գողերը ծածծացնեն մամայիդ, Արմենիա 1, լսար։ Արմենիա 1, գողերը քունեն տանը դբալին։ Դուք են բոզի տղեն եք, մեկ ելնում եք մարդուց անենց եք խոսում, մեկ ելնում անենց եք խոսում։ Դու կարաս հորս կլիրը ուտես, դու չես կարա թափես միրան յոթ-յոթ։ Կամ էլ կարող ա, դու կարող ա թափել ես քո երեխու բերանը։ Դա պիտի բացահայտենք, բայց երբ դու մտար մորդ բդլոյին դնելու վախտ։ Բոզեր մի ախուի միտեղի։ Եթե մի բանը ձեզի կասնում չի լինում, ձեր հագով չի, պրիվետ Եզդիխան, ձեր հագով չի, մի արա բալտատներ արեք հավայի, կլինես ձեր պապան։ Դուք բացի YouTube-ից գող տեսած կա գանդոններ գալի մարդկանց անուն եք գրում։ Ես ձեր մուտիլովչիկ տնեցիկին քունում եմ, ձեր հորքուրի աղջիկը կանգնեն օչերեդի մեջ սպասեն։ Բոզի տղեկ, դուք սաղ էդ Նիկոլի զավակներն եք դառել։ Դուք որ լավ տղա լինեիք, այսօր էն գանդոնը սատկած կլներ։ Ոչ թե այսենց այդ զրոյական էջեր կբացեի, Ռեմբոն, երեք, նայեք։ Ես համաձայն եմ, ինքը ինձ գողացել է։ Լյովա ջան, պերիբիվատ չանես, ձենդ բացում եմ։ Երեկ, լսում ես, Լյով, քեզ էլ, ախպեր, այսպես մասկա է հագել, ակնոց ա դրել, ասում են, գնացել, ֆեյքերը գրում են, արա Ռեմբո ջան, այդ մասկեն խես քաշե վրեդ, հետևս Հետևն է իմ նկարն ա դրել։ Ասում ա, որ համուն չէ դա քաղմասերը գործ տա, ես եմ բռնել տվել, որ չանա, ես եմ իրան սպանել, չանան չեն։ Բա մամայի քունն եմ, էդքան է որ դու ինտերնետով ասում ես, եթե համոն հետո մա քաղմաս, թափեմ տանը տերեխու դագաղի կռիշկի մեջ։ Ոզի տղա, դու քեզ բռնել ես տալի, բացի քեզնից, աղբերների անուններ ես տալի, աղբերները ծծծեն հորը դագաղը։ Հիմա դուք բոզի տղա եք, թե լավ տղա եք, բարի արջուկ, հորես կլիր։ Այն պծերի չեմ անհատան, դե նախ պուց են, կարող եմ որ լավ չեն քունը, աբիժնիկ են կպել։ Հրարեք այ ղախպի տղա ով ա ասում, ով կա, պատպիսչիկ դաժը Գեղամին ու բարի արջուկին, ղռեցի գոջին, սնիկ կլրով իրանց երեխեքին։ Ով որ պիտի ասի, ես լավ տղա եմ ու իրանց հետ աղբեր դե մտել լսում էի, այնքան որ։ Ես քո մեռելին արդեն քունում եմ, բոզի տղա, ու միայն ես չէ, սա շուտով սաղ ազգն ա սկսելու մորդ քունել։ Համո, Ռուդոլֆի հետ կապ ունես։ Հա։ Ռուդոլֆի հետ կապ ունես։ Հա։ Կարող է հիմա չի լսում, գրել էր Facebook-ով, դրուժիտ եմ տվել։ Հիմա թող մտնի ստե էջս, իրան հարց եմ Ապա տվել։ ինը մեկը չի բան եմ գրել, չի պատասխանում տղավարի։ Այդ եմ Երբ իրան սենյակ ծնկուն եկավ, հետո դվիժեն եղավ, կասեմ, Հա։ որտեվ իրան խաբար եմ արել, մեկի վրա բան արա, արի չի արել։ Չոգիր, այն մեկը արեց, այն որ ինձ նկարներ գցեց, ասեց ղրգի Լյովին, Հա, հա։ Հիմա ինքը ինձ Facebook-ով գտել է, ուշադիր լսի։ Ուզում է դրուժիտ տա, ես դե իրան ասել եմ պայմանը, բաց ձենով, կամերայով, մեսենջերով։ Հա պետք է ձենն ա, հիմա կողքեմ, եթե հիմա Հիմա բաց չի ձեն, լսում։ ինձ իրա ձենը չի հետաքրքրում։ Եթե ինքը այդ երկու պայմանին չի Հապե, Ռուդոլֆը ոչ երես ա, ոչ է տղես ա։ Հիմա աղբերական, եթե այդ երկու Ես քեզ պայմանին հիմա չի դու, ասում եմ, Լյովա, թող ինքը նոր ստես էլ ասի, զբաղվի, ոչ բայց ինքը Ռուդոլֆը հերս ա, ոչ է տղես ա։ Հա, Էդի ձեր պրոբլեմն ա։ Դե հիմա Բա մեր որ պրոբլեմը Ռուդոլֆի հետ ես դու խոսացի, ես գիտեմ, մի հատ կողքից ասա էլի, ասա ապե մի տուր առ հետը։ Եթե դու կամերա չես բացում իր հետ, ձեն չես բացում, պրոստը խելոք քո գործերին եղի։ Մի տուր առ այդ մարդու հետ մի շփ։ Նա ուզում եմ ջոգեմ, ինչ խելոք իրա գործերին ըլնի։ Ախպեր, ուզում եմ ասեմ, իմ հետ թող չտարնի, ինչ անում է անի ինքը։ Ախպեր, թող չտարնի։ Ես եմ քեզ ստիպե ասե թող հետը տարնի։ Դե րոպեն մեկ գրում, մրում, դրուժիտ եմ տվել։ Բացի դեմքը։ Մի վայրկյան, մի վայրկյան, մի վայրկյան լոկ։ Իմ այդ մեսենջերը միայն ու միայն կամերայով է։ Կամերա ու նորմալ մարդիկ իրանց ձենով, իրանց կամերայով։ Ուրիշ ձև չկա։ Մի հատ ֆուֆլո էջ ա, ոչ նկար, ոչ մի բան։ Իսկ քեզ ինչ դրուժի կամարա, քո հետ ինչ ունեմ տալու առնելու։ Քո համար խելոք քո գործերին եղի մինչև տենենք։ Մոտ մեսենջերը ախպեր, մեկից մեկ մարդիկ իմ հետ կան, իրանց դեմքով, իրանց նկարով, իրանց անցած ճանապարհով, նկարներով, կնիկ, երեխա, տուն, տեղ, մեբել։ Դրա համար ասում եմ, խանջա ախպեր վազավ ինձ տվեց։ Երեմ տաքացավ մերք, մեռախուսը։ Բես սան տաքացավ, երևի տենց արվեց։ Մալադեց արա, վիները չի երևում ախպեր արա։ Վիները չի երևում ախպեր, մյուս մասի խաղը պրծել ա երևի ակցես դուքս արա մերք։ Շիշտը բայց առաջ չեմ ջրում արա։ Հələ 34,000 լայք արա։ Մայմուն ջանս շակալմա, ինչու ոչ 134,000։ Հա, նոր բացատրեցի, 2 ժամ բանը մնացել ա։ TikTok-ի փողերն եք ափսոսում, այ ձեր մորը քունեմ։ Լայք եք էլի, լայք եք, նվերներ գցեք, ընկնենք թոպոլ։ Թոպոլ մեկնոց։ Ջոթի նման վեր եք ընկել նստել եք, ում կլրնեք պետք դուք։ Այդ ֆեյք էջեր էլ չղրկես, բան չանես։ Դատարկ էջ։ Ռուտ TikTok։ Заблокировать ուրա։ Ստերա заблокировать։ Մերը քնեմ արա, օրվա տալի заблокировать արա։ Այս արգելափակել։ Այդ որ գտել էիր, տվել էիր։ Այդ էջով, ռուտ, TikTok, ես ինչ։ Դու գնացիր բլոկ այդ էջով։ Okay։ Փակել։ Всё։ Всё։ Արա, բոզի տղա Ռեմբո, մամայիդ չունեմ, կախվար կլրից ես։ Всё, գնացիր բլոկ։ Էլի դրա заходը չանես։ Ամո կպի։ Ձենս փակել ես, ամո կպի։ Սա այս Վանի մորը մի հատ էլ կծածացնեմ Երևան։ Եթե կզանգեմ ցուրը մորը կքունի։ Առանց ծածածնի սաղի տունը, ով կա կստե չկա, կարա, ով ասում է լավ տղա է։ Լսա, արա, թափեմ ձեր պապաների բերանը։ Էդի ես լավ գիտեմ, կլիրս մամայդ ու ցնցի մի ուշի, ով ինչ ա, գնա կունեմ մորդ, բլոկ։ Եկ այմա ձենս ընդ փագեմ, բան եմ քեզ ասում։ Ամոն ծծծնի մամայիդ։ Բոզի վաստակ։ Էլ գնա բլոկ։ Թող քրեականը որոշի ու լավ տղերքը։ Ես մեծ մարդ եմ, 20 տարեկան չեմ։ Ընկնեմ, ոզի տղերք մանգամ։ Իմ այդ ժամ բանը անցել է։ Նամուս ունեք դուք արեք։ Չեք կարող կբիրս կերեք։ Ոխ։ Всё, ես նարդու մեջ եմ։ Լյովա, Մապը։ Այ Լյովա։ Լսում եմ, ասա։ Հա, եկե խառնում ես, թե բոզի տղեկ ամեն թե մի բան են կլիկել է, դրանց հետ է զբաղված։ Ապե, ես քեզ մի անգամ հեռացո ոնց որ բացատրի, դեռ չմանրանամ, ոնց որ մենք իրար չենք կարող հասկանանք, ուրեմն քել չխոսանք այդ թեմայով։ Հիմա դու ոնց կուզես, էդի քո պրոբլեմն է։ Ես քեզի ոչ կարամ էս կողմ ասեմ, ոչ այն կողմ ասեմ, ոչ էլ մի Իմ ասածները չի ընդունում։ Լսի, մի վայրկյան, իմ կլրին չի։ Չանենք համո։ Ինչա։ Համո ինձ մի բան որ ասես չանենք ախպեր։ Ախպեր, դե ես քեզ ասում, ես քեզ եթի բացատրել եմ առանձին էֆիրով չէ։ Ես դե բան չեմ խոսում։ Հա, դե տամար եմ ասում, իմ կլրին չի։ Խաղա։ Ոչ թող դնի, ոչ Դե իմաստեյո ասելու չէ, ուրեմն մեկը առանձին ասելու է։ Յովա ջան։ Հիմա ասում ես, դու գիտես, որը որից հետո է։ Դա ոնց ախպեր։ Հա։ Բայց այդ նույնը հիմա ես քեզ երկու բառով ասեմ, կարող եմ այդ բոզի տղա էլ գա գրի իր անունից։ 100%։ Որտեղ բացի իրանից Լյով ջան, դու գիտես քանի հոգի տղետ է կարա գա իր անունից։ 100% համո, 100% բան չասի։ Որտեղ խի եմ ասում ընկեր, հենց նոր նայ, բացահայտում ին ասում ասել ես ապե, 3 ժամ առաջ։ Ասում ապե մի գիծ ա մոտս ու ցույց ա տալի, իմ մոտ էլ ա մի գիծ։ Եթե 3 ժամվա մեջ մեզ չի պատասխանը, ու դրուկ մտե քեզ դրուկ ա տվել, ուրեմն դե հորս կլինա, կարող է տղետ ա։ Յո գնաց բլոկ ախպեր։ Հետո չաթը սպագեցրե, չաթը բացեք։ Գնաց բլոկ ախպեր։ Չաթը սպագիր եկեք։ Ուղղակի դու կարես ընկերական Լուբոյին ասես, որ Ընկեր, լսի, ապե։ Մեզ մեսենջեր մենակ կամերա է, ուրիշ ձև մեզ մենեջեր չկա իր մոտ, մեսենջեր, ուրիշ ձև չի նում։ Ապե ինձ ղրկել են, ասել են ղրկի Լյովին, ղրկել եմ քեզի։ Ասել են ապե վրազ ա էսի, մի հատ ղրկի Լյովին, ղրկել եմ քեզի։ Լավ, սպասի, ես ասեմ, ամո։ Ժողովուրդ, ովքեր իմ հետ ուզում եք մեսենջեր, դա միայն через կամերա է։ Այսինքն, ոնց որ հիմա Ընկեր, չէ, այս հիմա լսի, մի վայրկյան, Լյով ջան, հիմա նայ ախպեր։ Իմ մոտ մարդ կա, որ քո հետ էլ ա շատ լավ, բայց իմինա որ ես չեմ թողում էլի քո մոտ մեսենջեր, ինչի համար, հիմա ասեմ, ոչ թե կարող է Լյովը բռնել տա իրան կամ էսի էնի, տղեն բրասլենտի տակ է, այսօր բոզի տղա երկրում, բրասլենտի տակ է, իրավունք չունի ոչ մի տեղ ելնելու։ Ինքը գալի գրում է, բարև Լյով ջան, դու վրաս ես, ապե մի հատ էլի մեսենջեր։ Հիմա տղեն իրա կենսագրությունը չի կարա քեզի պատմի, որը որից հետո է, բայց եթե դու տես, ասում ես իմ ախպերն է խոսքի, ախպեր ասաց է քուն եմ նվերում, մենք հո գրիլի են, քո ասածի պես ոսկորի հետևից վազող չենք։ Հիմա կարա լիքը մարդ լինի, քեզի մոտիկ լինի, բայց չուզենա ելնի քո լիֆտ, ոչ էլ ուզենա ախպեր ձենը բացի։ Բայց դու իտոգում իմանաս իրան, ոնց որ Սվոյին ես գիտեի, ոնց որ Երևանսկուն գիտեի, մինչև վերջ հետևներից կանգնած էի։ Յոգի։ Բաներ կա ընկեր, հիմա տանց պիտի դու թռուցիկ մատերի արանքով նայես, Լյով ջան։ Էդի չես կարա ջոկես, ամո ջան։ Ես կարում եմ ընկեր, գիտես խի եմ կարում։ Չեմ կարա ախպեր։ Դե հիմա նայ ընկեր, նույն նշանն է, որ դու ասում ես լավ տղա է։ Դե տեսել եմ։ Դե դու տեսել ես, ես չեմ տեսել։ Հիմա Դե դու ո՞վ սակայն ես կարամ ասեմ։ Հիմա արի սենց անենք։ Արային տեսել ես։ Ո՞ւմ։ Արային։ Չէ, նրան չեմ տեսել։ Դե հիմա ես էլ նրան եմ տեսել։ Հիմա դուս գա ախպեր, քո մոտ խաղացել է, բայց ես զրոյով տեսել եմ։ Ախպեր, դու որ ես ասում ես Արային մասին։ Լյով ջան, տենալու հարցը չի։ Ես քեզ հավատում եմ, եթե դու Արային տեսել ես, հասկանում ես։ Հա։ Դու ասում ես, ես հավատում եմ։ Լյով ջան, հիմա լսի ախպեր։ Մարդը քո WhatsApp-ը այդ մեսենջերը առաջ չէր կարող ունենալ, բայց ես ունեի։ Ես քեզի ախպերական ստեղ սկսալ, դրա համար եմ ստեղ վերջացնում, որ փրցենք։ Հիմա մարդ կա, տես, այն օր ասին ելնենք ախպեր քո ու Լյովի մոտ լիֆտ, Լյովը կանչում է ձեն լսի, ասին նա մեջ մի քիչ միլիցիասկի հետ խասեթը մնացել է, չելնեք, եթե պետք է լիներ, ես կասեի ելնեք։ Եթե ես ասում Լյով, ես մարդուն գիտեմ, ուրեմն տեր եմ դրա արածի համար։ Իրա լուբոյ Եթե քո հանդեպ ինքը սխալ թույլ տա, ուրեմն իմ հանդեպ է ինքը սխալ թույլ տվել։ Հասկացանք, բայց դա միլիցիայականը չի, համո, ես տարիքով մարդ եմ կյանքի փորձով։ Ես սիրում եմ մարդ։ Արդյոք հիմա Գևորգ ջան, հիմա ուրեմն մարդիկ չմտնեն քեզ բարև գրեն, նայ ախպեր։ Վերջնին եկավ քո մոտ խաղաց, երկու բառով ասեմ ու մոռանանք եսի։ Ասի ջան ախպորը մի հատ էլի լիֆտ։ Բայց ընկեր, էս ախ TikTok-ը իրանք է գիտեն, մոր պտցերը ճղել են, չեն կարացել վերջնի ձեն լսել։ Հա դե դու ասիր, ես քեզ ընդունի հասկացա, ասի всё, փառ։ Դե հիմա իմաստն եմ ասում, ապե, հիմա այդ մարդը փող ունի, Համո, բայց մի վայրկյան։ Բան ես ասում, ես կարող կարող։ Դու վերջնին բերիր, համեմատիր այդ բոլորը։ Ապե, հիմա նայ, Լյով ջան, նայ, Նշանին դու ճանաչում ես, ճիշտ է։ Հա։ Նայ, ես քո ասածով հարգում եմ, եթե գալի գրում է բարև Համո ջան, ասեմ բարև Նշան ջան։ Չեմ ասում, արա ձենը չեմ լսել, դու իմ համար թռած ես, յոգի։ Համո, որովհետև դու գիտես երկու վայրկյան է Նշանի տենելը։ Էն իմ տունն է, դու Չէ, բացի ես օրինակը բերի քեզի, որ դու հասկնաս։ Ասում ես հասկանում եմ, մի որ մարդուն Հիմա նայ, ապե, քանի երոն իմ մոտ էր, քանի երոն իմ մոտ էր։ Հա։ Մենակ իմ մոտ էր։ Երոն դուրս եկավ, ես կլրիկո։ Երոն քանի մենակ իմ մոտ էր, չէր ելնում ոչ մեկի հետ գցի, որտեղ եթե մեկը իմ մոտ մոդերա, ասում եմ, արա, այս բոզերը ձեզնից համար է ուզեն, հանկարծ չտաք։ Բայց դու անիր ախպեր, պուբլիչնի մոտը լիֆտ, բոզի տղեկի եկ անգամ արդեն տարան փակել տա։ Լիֆտ չեմ անել ես իրան։ Ինքը իմ մոտ Ախպեր խոսացել է այդ աղբի տղու հետ։ Չէ, այ ախպեր մոռացել նա զանգի հարցրա։ Անդի ես եմ խոսացել, այ ախպեր։ Գիտեմ ոնց է։ Հա լիֆտ չի էլ ինքը իմ մոտ, հա համո, գրել է։ Լիֆտը, չէ, հելել է իմ մոտ է, ուրեմն հելել դու ես եղել մոտս, ինքը հելել։ Հա կարող է, ինքը իմ մոտ լիֆտ չի էլ է, մեռնեմ ջանի։ Հա, դե հիմա իմաստն եմ ասում։ Ինքը մեսենջերով տես ախպեր, զանգեցի մարդը կամերան բաց, երբ զանգեմ հասանելի է։ Էդի ես հասկանում եմ հայերեն։ Հիմա լսի ինգե։ Հիմա ես էլ եմ փորձում, որ սրանց կամերաս բաց եմ ցածրացնում։ Սրանց մաման պիտի միշտ կամերատ փակ, որտեղ ստե լավ տղա չկա, սա բոզի տղա է։ Էդի ուշ է արդեն, մենք մերը բացել ենք։ Ատենց ելներ առաջ Արա մի վայրկյան, հեսա զանգվենք ախպեր։ Բացի վես բոզի տղա TikTok, ընձի մարդիկ YouTube-ով, Facebook-ով գիտեն։ Ամի TikTok գա ես կամերան փակած, էդի ոչինչ չէր տալու, իմ ձեռն էլ գիտեն ամեն ինչն։ Էդի ատենց ելներ պիտի ես вообще Facebook լայվ չանեի, կամ անեի ձենս փակում կլրիներ։ Մարդիկ միլիոններով լսում են ինձ։ Արա շատ է երկարում, ախպեր, ես կոնկրետնի ասում եմ, Ախպեր, հələ ադվոյտուր վրաս մի հատ թեմա ա եղել մարդ ա բռնել տալի Ռեմբոն։ Հենց հիմա մի հատ վիդեո հանեմ ու զանգվեմ։ Հա, դե դու զանգի, ախպեր։ Հենց հիմա, ասի։